Օրես Նիկոլ Փաշինյանը հայտարարել որ պատրաստվում են նոր տարածքներ զիջել Ադրբեջան։ Եթե լինեն ինչ որ ուժեր որ դուրս կգան ու կփորձեն դեմ գնալ կայնացնելու այդ հանձնման պրոցեսը, դու կմասնակցես այդ ակցիաներին, հանրահավաքներին։ Եթե անկեղծ ես միշտ եմ մասնակցել, իմ ընտանիքն է նույն հաջողությամբ 88 թվականի բոլոր շարժումներին սկսած, մենք նենցտեղ ենք ապրում, օպերայի դիմաց, ինչ եղել է, մենք գնացել ենք, որ այդ ամեն ինչին մասնակցել ենք միտինգներին, հիասթափություններ իհարկե շատ-շատ են եղել, բայց ստեղ ավելի շատ անհատի հարցը չի, ես ուղղակի կկանգնեմ իմ ժողովրդի կողքին։ Ճիշտն ասած արդեն հոգնել եմ այդ ամենից, որովհետև ոնց զգում ենք, ինչքան էլ մասնակցում ենք, ինչ էլ անում ենք, արդյունք չկա, արդեն չենք հավատում այս իշխանությանը ոչ մի բանի։ Անիմաստ, ոնց որ քո աշխատանքից ես զրկվում, օրվա աշխատանքի վարձից, մարդիկ դուրս են գալիս անիմաստ ինչի համար, կորցնում են իրանց օրվա հացը, գնում են սպասելով արդյունքի, չէ, բայց այդ արդյունքը չկա։ Մենք ամբողջ կյանքում ենք պայքարել մեր հայկական հողի համար, դա ես սարսափում եմ, որ այս հողը ինչ-որ զիջենք ուրիշի, չի կարելի։ Մեր ոնց որ մեր տնից մեզ հանեն, ուրիշը գա մտնի, ասի ես եմ ապրելու, բայց ավելի վատ է քան մեր տունը։ Մենք հայ ենք, մեր դուխը մեր տեղն է, Իրանով չի։ Կեմեցիրը, որտեղ իմ ամուսինս ազատամարտիկ է։ Այո, եւ առաջին քիզը կգանքնի, իմ անունը Զարեհրանտ Կենդիրջան է, դունից հասցենալ գտամ ձեզ, ինչպես որ ասեցի, ինձ խաբար արեք, առաջինը գնալամ առաջին քիզ կգանքնելու։ Շնորհակալ եմ ձեզ, շատ հետաքրքիր էր այս հարցազրույցը։ Բավական է սպասեի, որ իրականության մեջ այսպիսի մի քիչ մեր ժողովուրդը արդեն ամեն թեմայով քիչ մա այսպես ինչ որ ես սկսկամ գոր, կարծես թե սենց մի այդ հայրենասիրությամ կամ հայրենիքի սիրությամ այդ հոգին այդ թեմը կբակցի գոր։ Ես ես պամ մա ասեմ, Թուրքիա, նայաց ես գիտեմ շուներու լեզուն, Եդի որտեղ մեր հին սերունդը դեղափոխված է Թուրքիային, մեր բաբիները, դադիները մեզ սորվեցնում էին թուրքերեն լեզուն։ Հիմա իսկ Թուրքիո մեջ թուրքերենը թուրքերը եւ ադրբեջանցիները թբրոցներ ունին հայերենը սորվեցնեն, որ թշնամի լեզուն իմանա ասելով։ Մենք ինչ կնենք, որ ես այդ հարցը դամ ցես, ես դամ այդ հարցը ցես, մենք իբր հայեր ինչ կնենք, որ իմանանք Թուրքիո շարժումը, հնտիկներ, լիկը հնտիկ կա մեր երկրում, ես թեմ չեմ, ոչ այլ այսպես ռեյսիզմ եմ չեմ կեր հայերենը մորցալ ռեյսիզմ պարին, բայց արդյոք այս հարցումն ալդամ, արդյոք այս հնտիկները բոլորը եկել են խեղճ ու գրակ աշխատելու իրենց ապրուստը հանելու կամ նրա մեջ քանի հատ պակիստանցի կա, չգիտեմ զայրահեղ իսլամ կա, եկել են աստեղը, ինչպես ասեմ, լրտեսության։ Շնորհակալ եմ ձեզ շատ։ Անիմաստ է լինելու, ինչքան էլ կանգնեմ պայքարի, չի անցնելու դա, որովհետև սա նախորդ պլանավորած, գծագրված։ Ես ուն կողմից դա աշխարհի կարծիքն է, աշխարհն է այս ամեն ինչը անում։ Ռուսաստանն էլ կա, մյուսն էլ կա, բայց ժամանակին թող մի քիչ էլ համբերեն, երևի լավ է լինելու։ Բոլորին եմ մասնակցում, բոլոր հավաքներին, բոլոր տեղերը մեր լինում։ Ես ադի համասնչի եմ այս ժամանակներուն դուրս գալ գրավարության թեմ, որով ժամանակները բավական խառն են եւ բավական մարդիկ ցուկ կորցան, գուզեն որսալ խառն չորերը մեջ, ես ադոր համասնչեմ, այս պահուն համասնչեմ։ Եթե առողջականությունների իհարկե։ Չեմ գնա։ Ինչո՞ւ։ Չեմ տեսնում ոչ մեկի, պետք է սրան միտեղ մի բան անես, որ թե չէ չկա մարդ, որ իրոք սրտացավ, տեսնում եմ գործողություն անում, հա դուրս են հանում մարդկան, շարժում են սկսում, բան հետո հենց ինչ որ բան ալնում, ասում են կրիզիկական մասը չհավաքվես, գնացեք տներով, դուք եք մեղավոր։